Ադրբեջանի զինված ուժերը փարուխ գյուղի ուղությամբ խախտել են շփման գիծը։ Մարտի 24-ին ժամը 16:00-ի դրությամբ Ադրբեջանի զինված ուժերն Ասկերանի շրջանի փարուխ գյուղի ուղությամբ խախտել են շփման գիծը, պաշտպանության բանակի եւ Արցախի հանրապետությունում տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմի ներկայացուցիչները փորձել են բանակցությունների միջոցով կասեցնել հակառակորդի հետագա առաջխաղացումը եւ նրանց վերադարձնել ելման դիրքեր։ Հայտնում ենք, որ անվտանգության նկատառումներից ելնելով այս պահին տարհանվել են Ասկերանի շրջանի Խրամորդ համայնքի կանայք եւ երեխաները։ Հորդորում ենք բնակչությանը պահպանել հանգստություն շփման գծի մյուս բոլոր հատվածներում իրավիճական այս պահին կայուն է, ասված է Արցախի տեղեկատվական շտաբի հաղորդագրության մեջ։ Հետագա զարգացումների մասին հանրությունը պարբերաբար կտեղեկացվի։ Արցախի տեղեկատվական շտաբ։